ճնջղուկ աղջիկ։ Կեղի չեղի մի մարդը, ու կնիկըմ կեղի։ Այդ մարդըն ուղտը տարի կանցնի, զավակ չունի։ Ուղտը տարու հետ կնիկ գելա մի հավգիթըմ կպատտե շորով, կտնե վրիր փորին։ Իրեն մարդուն կհայտնե, որ ես տղի հիվանդություն ունի։ Մարդըն կուրախանակ ասե, մենք աշխարի մեջ զավակ չունինք, ժառանգ կունենանք։ Շատ երկար չհասավ, 9 ամիս, 9 սահատ օր թմավ, կնիկն իբրև պարկավ, զավակ մտցնավ։ Սաղ մե տարի մը կնիկը մետ հավքի տորորոցից դուրս չանեց, օրորեց, թելն տարավ, բերեց։ Մարդն ավոր մեկ նստած էր տուն, կնիկն մարդուն ասավ, «Զոր ու գիշեր, ըս երեխի թելն իմ ձեռքն է, ես կորորիմ, դու հեչ խիղճ շունի սորսից, դուր թելն իմ ձեռքն, ես օրորիմ, ես իմ գործին աշիմ քիչը»։ Մարդն էլ իսկուն առավ թելն կնգած երկեն, օրորեց իրեն երեխան, տարավ, բերեց, տարավ, բերեց։ Կնիկն երբ գնաց ամրոց, ցամ բերելու, մարդն ասավ, «Սաղ տարիմը, աս երեխու ծնվեր է, ես հեչ ես երեխի ձենն չեմ իմացի»։ Մարդն ելավ, օրորոցը քանդեց, թափ տվեց, օրորեց շորեր, տեսավ, որ դե ինք իր մտքով ասաց, «Երեխա չկա, էդ ինչ պատճառ է»։ Հանկարծակի հավկիթը մնգավ գետին, կոտրվավ։ Հավկիթն կոտրելուն հետ մեկտեղ ճնճղուկը ընթրավ ելավ դուրս։ Ճնճղուկը թռավ գնաց մոր առաջ, ասաց, «Մամ, պապան զարկեց, գլուխս կոտրեց»։ Աղջկա մամն էլ երսոտավ առավ իր ճնճղուկն, եկավ տուն, իրեն մորթուն վրեն պարկացավ, երսոտավ ու ասաց, «Քզի ինչ գործ կար, որ տղան քանդեցիր ու զարթնցեցիր»։ Շատի երկար ժամանակ չնցավ, մի օր կեղացու աղջիկներ որոշեցին կացին բանջար։ Ճնճղուկն էլ հետ իրանց գնաց։ Բանջարից վերադարձան տուն, եկան մեկ կետի մահ առաջ, նստան լողցան։ Ճնճղուկն էլ իր շորեր հանեց, հարիր 50 քայլի վրեն զատվավ ու լողցավ։ Թագավորի տղեն պատուհանեն մտիկերեց։ Մտիկերեց ու տեսավ այդ օր, նայեց մի հրեշտակի պես աղջիկը, ելավ ճնճղուկի շորեր ակավ, գնաց։ Թագավորի տղեն հետ իրանց ուխտ պայմաներեց, «Որ այս աղջիկը նոր թե մեռնի, թե հողերուն վրա մնա, իմ նշանածս պտի եղի»։ Աղջիկն է բոլորը ջուրը ընցան։ Ճնճղուկն, որին աղաչեց, որ թե մարդ չբռնես ձեռքն, ճարահատ շալակեց ուր բեռն ու թառավ ջուրն գնաց։ Աղջիկներ խաբար տվին ճնճղուկի մոր, մերն եկավ, իր ճնճղուկի շալակ բանջարն շալկեց ու եկան յուրանց տուն։ Մեկ ավուր մեկ թագավորի տղեր նամակ գրեց, խրկեց թագավորի պալատ, թե «Ես կուզիմ ամուսնանալ մեր կեղի նախրորդի ճնճղուկի հետ»։ Բոլոր ժողովուրդ փախարակեցին թագավորի տղին։ Թագավորի տղեն ասավ, «Եթե որ ճնճղուկ չլա իմ կնիկ, ես պտի ինքնասպան եղի»։ Ժողովուրդն ասին, «Դու թագավորը մեղիս մզի, տղատ ելնի երթա նախրորդի ճնճղուկն ուզի»։ «Կարելի է»։ «Չի կարելի»։ «Բերիք շուտով համոզինք, կամ վազիրին աղջիկն առնե, կամ սադրազամին աղջիկն առնե»։ Երբ կանչեցին թագավորի տղին, դե բերեցին, ասեցին, «Առ դու վազիրի աղջիկ, կամ սադրազամի աղջիկ»։ Թագավորի լաջ իրեն պստկութենե մինչև մեծ ժամանակը չկարցավ խոսեր թագավորի առաջ։ Բայց այդ խոսքեն հետ օրսեցին սադրազամի աղջիկն առ, թագավորի առաջ ելավ, ուղակի կայնավ ու ասավ, կոտխած աչքերով իշկեց, «Կամ նախրորդի ճնճղուկը պտի եղնի, կամ ես ինքնասպան կեղի»։ Բոլոր ժողովուրդ իրեն հույսն դրեր էր, որ պտի համոզե։ Երբ որ տղան իրեն սուրն քաշեց թագավորի առաջն կատաղի կերպով կայնավ, տեսան, որ չէ, ժողովուրդն ապուշ դարձավ։ Թագավորը ինքը շատ խնդրեց իր տղայից, ասավ, «Երբ որ դու քո բոլոր սրտով կուզես նախրորդի ճնճղուկն, ես կբերիմ քեզի»։ Երբ թագավորի տղան ելավ պալատից գնաց տուն, թագավորը որոշեց ժողովուրդից մեկ ուղարկեց նախրորդի տուն։ Մարդը մտավ, ներս նախրորդին ասավ, «Գինաս, սավ, թագավոր քու ճնճղուկ իր տղային կուզե»։ Նախրորդ զարմացավ, սավ, «Դե չի կարելի թագավոր իմ ճնճղուկն յուր տղային ուզե»։ Այդ մարդ սավ նախրորդին, «Անկեղծ կսիմ, պտի ուզե տանելու»։ Նախրորդ սավ, «Դե լավ, դե սիրով կընդունիմ, ինչու չէ»։ Մարդն սավ, «15 օրեն վերջ ընկիքանք, տանինք մեր հարսը»։ 15 օր հետո լմնցավ,
Թագավորն արդեն պատրաստություն տեսած, հելավ եկավ հարսն տանելու։ Թագավորի տղան մի երկամ բոյով աղջիկն չափ առեր էր, որ աղջիկը համար շոր կարի։ Գացին եւ ճնճղուկին բերելու ժողովուրդը խնդացին։ Ճնճղուկն դրին առաջին անգամ ծիու վրեն, վերջն տարան ծիու թարքի վրա ու առին բերին իրանց տուն։ Թագավորի տղան սավ, «Էրիկ իմ նշանածս»։ Պատասխանեցին, «Այո, բերեցինք»։ Մե 7 օր հարսանիք երեցին այդտեղ, հարսնիկը վերջացավ։ Ժողովուրդն այնքան կպախարակին տղին ու թագավորին, ավոր մեկն թագավորին տղին սավ, «Բերեք ջուր դրեք, աղնիկն տակցեք, որ նշանածս լող կնա»։ Երբ նշանածը լող կցավ, տղան վազեց այդ օր ճնճղուկի փոստը վերցուց վրային։ Նշանածը պատասխանեց տղային. «Քու հայրդ իմ խաթրի համար քեզի կթունավոր է, փոստս մի վառ է, թող հագի»։ Տղան չլսեց անոր, փոստն վերցուց տարավ, դրեց վառարանի մեջ, վառավ։ Թագավորին լուր գնաց, թե «Քո հարսդ ճնճղուկ չէ, մարդ է»։ Թագավորը նորեն սկսեց 7 օր ուրախություն ունենալ։ 7 օրեն հետո թագավորը գնաց տեսության հյուրարսին։ Թագավորը երբ գնաց հարսին տեսավ, հարսի գեղեցկություն 3 անգամ իրեն ուշքն վայելեց, եւ խելքի եկավ իր գլուխ, շնորհավորեց իր տղին, բայց չար մտքով շնորհավորեց։ Եկավ իսկույն իրենց տուն, հրամայեց իրեն թագուհուն, «Մենք այսօր մեր տղան հրավեր պտի կոնչինք մեր տուն»։ Բերեց կարգեց սեղան բացել ու պտի տղան կանչեր հրավեր։ Մե մաս մարժալ ժողովուրդ կանչեց, այնպես հրաման երեց, որ չլա մեկի պնակի մեջ ձեռքն տնե, մեկն պատար կերակուր վերցե։ Կանչեց յուր տղան ժողովուրդի մեջ, տղայի նշանածան խնդրեց, որ չէ, պտի չերթաս։ Չկարողացավ, չկարցավ տղայի վրեն։ Ասավ, «Անկարելի գործ է թե որ երթաս, հայրդ քեզի կթունավոր ցույց իմ գեղեցկության համար»։ Տղան մտիկ չրեց, «Ի լավ, պտի երթար»։ Նշանածն ասավ, «Լավ, երբ որ պտի երթաս, դու հորդ դեմ կնստիս, կերակուր ուտիս»։ Այն ժամանակ ես կեղիմ եղվնակ, կիքամ սենյակիս մեջ կոլրտիմ, մեկս մեկին կզարկինք, ամբողջ ժողովուրդ մեզի սեյեր կենե, բայց դու սեյեր մենիր, դու քո բաժին կերակուրը դիր քո հորդ դեմ, հորդ բաժինն էլ դիր քու դեմ, մենք կթողին կիքանք, դուք ձեր հացը կուտեք»։ Տղան հելավ գնաց, նստավ հացի։ Երեք հատ եղվնեք եկան մտան հոդի մեջ, օլրտան, պաշլեցին, մեկ երկուսը ծեծեցին, բոլոր ժողովուրդ սեր երեց եղվնակներին։ Թագավորի տղան գողտուկ իրեն բաժին կերակուրան վերցուց իրեն առջևեն ու դրեց թագավորի առաջ։ Թագավորի կերակուրն էլ վերցեց դրեց իր առաջ։ Եղվնակնար թռան կացին, բոլորը սկսեցին կերակուր ուտել։ Թագավորն լավ կնայեր տղայի երեսին, ուր մտքի մեջ կսեր, «Էդ ինչ պատճառ է, որ թունավոր կերակուր կերավ, չմահացավ»։ Թագավորն սկսեց իրեն կերակուրը ուտել։ Առաջի բրդուճն ուտելն էր, երկուսը կերավ, երրորդ բրդուճին թագավորն փիցավ ընկավ։ Ժողովուրդն զարմացավ, ամեն մարդ ուր տեղեն սառան իրենց կասկածին։ Տղան կայնավ, ժողովուրդին ասավ, «Ըս զեհիր իմ պապս ընձի համար էր պատրաստե, ամա ինքն իրեք հատ եղվնակներ կինս էր, եկան հոտակռվան, դուք իրենց իշկեցիք, ես իմ բաժինս տերի հորս դեմ, հորս բաժին ես կերա, հայրս կուզեր զի զեհիր տալ, որ նշանածս առներ իրեն համար»։ Տղան նստավ պապու տեղ, եղավ թագավոր, իրենք հասան իրանց մուրադին, «Դուք լե հասնեք ձեր մուրադին»։